Դուք դիտում եք օդրատվական հիմնական թողարկումը բարի երեկո, կարևորի մասին նախ համառոտ։ Հերթական սադրանքը ադրբեջանցիները կրկին թիրախավորել են խաղաղբնակիչներին։ Մարտակերտում թումո տուփ է բացվել, տրվում է Արցախում թումո ծրագրերի ընդլայնման մեկնարկը։ Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ երիտասարդների ակնկալիքները չեն փոխվում, երիտասարդանում են ազգային ավանդույթները։ Այսօր ժամը 5:50-ի սահմաններում Մարտունու շրջանի Կարմիր շուկայով թաղավարտ համայնքների հարևանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերից կրակահերթեր են արձակվել դիտակվող բնակելիտների ուղղությամբ։ Հաշվի առնելով բնակավայրերի և ադրբեջանական դիրքերի միջև առկա հեռավորությունը և այն, որ գյուղի բնակելի հատվածը ուղիղ դիտարկվում է ադրբեջանական դիրքերից, անհերքելի է այն հետևությունը, որ ադրբեջանական կողմը ուղիղ թիրախավորում է խաղաղբնակիչների տները։ Առաջին մանրամասները հրապարակել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Facebook-յան գրառմամբ, այլ մանրամասների իմ գործընկերները Կարմիր շուկայում են տեղեկացել։ Խոցվել է Կարմիր շուկա համայնքի բնակչի տան պատուհանը, գնդակը ներթափանցել է հյուրասենյակ, որտեղ այդ պահին գտնվում էին տանտիրոջ անչափահաս 3 երեխաները եւ կինը։ 5:50 արդեն սկսել են երատալը, դրանահետեւ ես միջև հելատեղից ակուշկավը իշեցե, այս մին ակուշկեն ծակալա, նի մտալ բազմոցի տակ։ Արդեն խոխաս տեղան երակացա կուջինը նկլել է զալում քոնլեց։ Հա, նույն սենյակում քոնլեց։ Քեցայ մյուս երեխաներին էլ արտնացրա, վախից ասամ, գիրտմինել չլի իրատան, բայց վեր արդեն թխալա դրանայտը կտրվալ ասես էլ դրանայտը իրա չն տվալ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը նորից փաստում է, որ Արցախի խաղաղբնակավայրերի մերձակայքում տեղակայված ադրբեջանական զինվաճենակետերը եւ դրանց միջոցով իրացվող հայատյացու ահաբեկչական գործողությունները ուղիղ եւ անարարկելի սպառնալիք են Արցախի բնակչության իրավունքների, մասնավորապես կյանքի իրավունքի համար։ Նպատակն այն է, որ Արցախի տարածքում ուղղակի անհնարին դարձնեն խաղաղբնակչության համար սովորական կյանքը եւ ստիպեն վախի ու հոսալուկության մտնոլորտ ձևավորեն ու ստիպեն Արցախի բնակչությանը ուղղակի լքել Արցախի տարածքը։ Մենք շարունակում ենք այս բոլոր միջադեպերի մասին իրազեկել, օգտագործելով նաեւ Հայաստանի Հանրապետության մեր գործընկեր կառույցի խողովակներն ու միջոցները եւ հնարավորինս բարձրացնել իրազեկվածությունը այսօր Արցախում տիրող իրավիճակի մասին եւ Ադրբեջանի կողմից բարբերաբար կրկնվող հանցավոր գործողությունների մասին։ Միջադեպի մասին հաղորդելուց հետո Արցախի Հանրապետության ոստիկանության ծառայողներն անմիջապես մեկնել են դեպքի վայր, տեղում իրականացրել հանցագործության նյութական հետքերի հայտնաբերման ու ամրագրման ուղղված գործողություններ։ Արդեն պարբերական բնույթ է կրում, առավոտ, իրիկուն, տարբերություն չկա, որ ցանկացած ժամի կարող են կրակել, նույնիսկ նման գիշերային ժամերին է ամենաշատը, վտանգավոր է, վախենում ենք, բայց դե էլի ալա ապրում ենք այս հողի իրա, հույս պահելա, որ մի նոր ամեն ինչ լավ այն է։ Արցախի Հանրապետության դատախազության կողմից դեպքի մասին անմիջապես հաղորդվել է ռուսական խաղաղապահ զորակազմում ընդգրկված դատախազին, հայտնում են ներքին գործերի նախարարությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն ի դեպ այս անգամ շտապել է պաշտոնապես հերքել հերթական սադրանքի մասին տեղեկությունները, փաստերը սակայն հակառակն են ապացուցում։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, օրլրատվական։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, պնդելով, թե փետրվարի 11-ին ՀՀ ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի քարվաճառի հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից հերքել են իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայունը եւ գտնվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո, ասված է տարածած հաղորդագրության մեջ։ Փետրվարի 11-ին Արցախի Հանրապետության նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահ Արայիկ Լազարյանի գլխավորությամբ կայացել է Արցախի Հանրապետության նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի հերթական նիստը, որի օրակարգում ընդգրկված էր Արցախի Հանրապետության ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերի կողմից Արցախի Հանրապետության սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի վերաբերյալ ներկայացված առաջարկությունների քննարկման հարցը։ Նիստի ժամանակ քննարկվել են Արցախի Հանրապետության սահմանադրության կառուցվածքին, Արցախի Հանրապետության կառավարման ձևին, ինչպես նաև ընտրական համակարգին առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանի նախագահությամբ այսօր հրավիրվել աշխատանքային խորհրդակցություն, որի ներկայային ազգային ժողովի նախագահի տեղակալ Գագիկ Բաղունցը, խմբակցությունների ղեկավարները, աշխատակազմի պատասխանատուները, Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Շահրամանյանը եւ արտաքին գործերի նախարարի տեղակալ Ֆելիքս Խաչատրյանը։
Խորհրդակցությանը քննարկվել է Արցախահայության ազգային ազատագրական պայքարի Ղարաբաղյան շարժման 34-րդ տարեդարձը նվիրված միջոցառումների կազմակերպման համար պետական հանձնաժողովի ձևավորման մասին հարցը։ Փետրվարի 7-ից 10-ը Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն աշխատանքային այցով գտնվում էր Բելգիայի թագավորությունում, այդ մասին տեղեկացնում են արտգործնախարարությունից։ Այսի շրջանակում նախարարը հանդիպել է Եվրոպական խորհրդարանում Արցախի հետ բարեկամական խմբի անդամների հետ, որոնք ներկայացնում են Եվրախորհրդարանի բոլոր քաղաքական ուժերը։ Կայացել է նաև հանդիպումներ Եվրոպական կառույցների ներկայացուցիչների, Բելգիայի քաղաքական հասարակական շրջանակների, ինչպես նաև հայ համայնքի եւ հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչների հետ։ Դավիթ Բաբայանն գծել է, որ Ադրբեջանի, Թուրքիայի եւ միջազգային հաբեկչական խմբավորումների մասնակցությամբ Արցախի դեմ սանձազերծված պատերազմը ողջ քաղաքակիրթ աշխարհին նետված մարտահրավեր էր, ինչը հղի է անկանխատեսելի հետևանքներով, այդ թվում նաև Եվրոպայի եւ այլ երկրների համար։ Նախարարը բարձր է գնահատել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության դերակատարությունը տարածաշրջանում որպես խաղաղության և կայունության պահպանման առանցքային բաղադրիչ։ Դավիթ Բաբայանը կարևորել է համահայկական կառույցների դերակատարությունը Սփյուռքի հետ կապերի ամրապնդման և խորացման գործընթացում, երախտագիտություն հայտնելով հայ դատին և նրա աստորաբաժանումներին տարիներ շարունակ իրականացրած հետևողական աշխատանքի համար։ Դավիթ Բաբայան Արցախի Հանրապետության իշխանությունների անունից ծաղկեպսակ է դրել Բրյուսելում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքար հուշարձանին։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հեռախոսազրույց է ունեցել ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Անվտանգության խորհրդի գրասենյակից հայտնում են, որ հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Արմեն Գրիգորյանը շեշտել է, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև դեռևս խորհրդային միության տարիներից գոյություն ունի սահման։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նաև ընդգծել է, որ ըստ 1991 թվականի անկախ պետությունների համագործակցություն ստեղծելու մասին համաձայնագրի, կոմերը ճանաչել են այդ սահմանը, վավերացրել համաձայնագիրը իրենց խորհրդարաններում և դարձրել այն երկու երկրների օրենսդրության անբաժանելի մաս։ Հեռախոսազրույցի ընթացքում կողմերը նաև քննարկել են ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության նախագահության առնչվող հարցեր։ Աշխատավարձը բարձր է, բայց աշխատողների պակաս կա։ Տեխնիկական պարկից դժգոհ չեն, փոխարենը Ստեփանակերտի վարորդներն են անզիջում, ճանապարհ չեն տալիս անգամ ազդանշանները միացրած շտապօգնության մեքենաներին։ Այս եւ այլ մանրամասներ ներկայացվել են Ստեփանակերտի շտաբուժողության կայանում, այնտեղ այսօր 2021-ն են ամփոփել պետնախարարի եւ առողջապահության նախարարի մասնակցությամբ։ Ստեփանակերտի շտաբուժողության կայանի կանչեր նորվա կտրվածքով գրեթե կրկնակի ավելացել են։ Դրական վիճակագրության մեկնարկը 2021 թվականից է, 13,500 կանչը 2000-ով ավելի է 2020-ի կանչերից։ Ինչքան էլ կանչերի թիվը ավելանա, խոչընդոտը դա չի հանդիսանում մեզ համար, քանի որ եթե օրական սպասարկում է 3 ավտոմեքենա, այսինքն 3 շտապողության բրիգադաներ Ստեփանակերտում և այլ հարակից շրջաններում, կանչերի ավելացման հետ միասին, նաև 1 բրիգադ, 4-րդ բրիգադ, երբ որ նկատվում է կանչերի բուռն աճ, միանգամից 4-րդ բրիգադան լրացուցիչ համվում է։ Ընկերության 2021-ի արդյունքները լսել են պետական նախարարն ու առողջապահության նախարարը։ Հարակից եւս 10 գյուղի բնակիչներին մայրաքաղաքի այս կայանն է սպասարկում։ Արտակ Բեգլարյանի խոսքով կառավարությունը կիրականացնի շտապօգնության կայանների բարելավման ծրագրեր։ Ամբողջ հանրապետության մասշտաբով ուզում ենք շտապօգնության համակարգը բարելավել, այդ թվում նոր կայանների տեղադրում, տեխնիկական զարգացում, կադրերի վերապատրաստում ու մնացած բոլոր հնարավորությունները, որ պետք է ձեր փորձը հաշվի առնելով հասկանանք, ինչ բարեփոխումներ ենք անում։ Կադրերի և հատկապես բժիշկների պակաս նաև Ստեփանակերտի շտապօգնության կայանն ունի։ Սա այն դեպքում, երբ այս ոլորտում աշխատավարձերը բարձր են, ասում է Լիլիթ Նազարյանը։ Համեմատած Հայաստանի, Երևանի բուժաշխատողների հետ շտապօգնության, դա մենք կրկնակի շատ ենք ստանում։ Նյութատեխնիկական հնարավորություններով կայանը բավարարված է, ունի 11 սարքին մեքենա, շենքային պայմանները շինարարական միջամտության են սպասում, որը չի ուշանավստահեցրել է առողջապահության նախարարը։ Եվս մեկ անգամ խորհրդի շնորհակալություն բոլորին, հավատացնում, ոնց որ դուք եք մտածում բնակության մասին, տենց էլ բոլորս միմյանց մասին մտածում ենք, մի փոքր ուղղակի պետք է համբերատար լինել, որպեսզի այս բարեփոխումները, որ կատարում ենք, դա ոչ միայն
ասենք պացիենտի համար, կամ հիվանդի համար, դա մեզ բոլորիս համար է։ Վարորդ սանիտարներն հազանգում են, ոչ բոլոր վարորդներն են զիջում հիվանդին օգնության շտապող մեքենային։ Պետնախարարի գնահատմամբ այս ուղղությամբ անելիք ունեն իրավապահներն ու լրատվամիջոցները։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Այսօր ժամը 11-ի դրությամբ Արցախում արձանագրվել է կորոնավիրուսի 181 նոր դեպք, ստացիոնար բուժում է ստանում 43 քաղաքացի, թեստավորումների թիվը 413 է։ Առողջապահության նախարարությունը կրկին հորդորում է հետևել ցուցումների նոր բեռնկումներից խուսափելու համար և օր առաջ պատվաստվել։ COVID-19-ի դեմ պատվաստումները իրականացվում է Հանրապետական բժշկական կենտրոնի ամբուլատոր պոլիկլինիկական բաժանմունքում աշխատանքային օրերին ժամը 9-16-ը, շաբաթ օրը 10-14-ը, Արևիկ բուժմիավորումում, Ասկերանի, Մարտուն և Մարտակերտի շրջանային բուժմիավորումներում։ Պատվաստումների վերաբերյալ տեղեկություններ ստանալու համար կարող եք աշխատանքային ժամերին 9-17-ը զանգահարել 047-94-32-27 հեռախոսահամարին։ Եվս մեկ լուր խորհրդարանական անցուդարձից կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նորանշանակ նախարարին այսօր ընդունել է խորհրդարանի նախագահը։ Հաջորդիվ քննարկումը շարունակել են ընդլայնված կազմով, որինց դերն ու գործադիրը պատրաստակամ են համագործակցել կրթության ոլորտում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նորանշանակ նախարար Անահիտ Հակոբյանի հետ հանդիպման ժամանակ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը բեղմնավոր աշխատանք է մաղթել և պատրաստակամություն հայտնել օժանդակել համակարգին։ Հաջորդիվ ընդլայնված կազմով հանդիպումներ ոլորտային հանձնաժողովի անդամների հետ։ Հանձնաժողովի նախագահ Արամ Հարությունյանի խոսքով օրենսդիր գործադիր կապը բոլոր ժամանակներում ամուր հիմքեր է ունեցել և իրենց համար կարևոր է, որ նախարարն իր պաշտոնական հանդիպումները հենց ազգային ժողովից է սկսել։ Ուզում եմ նախ նշել, որ մեր հանձնաժողովը եւ նախկինում բավականին սերտ համագործակցում է գործադիր իշխանության հետ եւ նաեւ կոնկրետ նախարարության հետ, եւ ուզում ենք իհարկե այս ավանդույթը նաեւ շարունակել, քանի որ նախարարությունում կադրային փոփոխություն եղավ եւ նորանշանակ նախարար կա, մենք ուզում ենք, ասենք, հենց առաջին օրվանից մեր համագործակցությունը ինստիտուցիոնալ ունի որակնել։ Նախարար Անահիտ Հակոբյանն իր հերթին նշել է, որ իրենց նպատակը կրթված և բազմակողմանի զարգացած սերունդ ունենալն է, և այդ ճանապարհին իրենք ոչինչ չեն խնայելու։ Շարունակելու են ակտիվ համագործակցությունը հանձնաժողովականների հետ։ Մենք ազգային ժողովի համապատասխան կրթական հանձնաժողովի հետ միասին պլանավորել ենք հանդիպումներ, այդ հանդիպումները կլինեն շարունակական, մեր բոլոր կուտակված պրոբլեմները վերհանելու և լուծում գտնելու ուղղությամբ։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Երեկ Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանը մի խումբ պաշտոնատար անձանց հետ միասին Մարտակերտում մասնակցել է Թումո տուփի բացման արարողությանը։ Պետական նախարարը բարձր է գնահատել Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի հայկական բարագործական ընդհանուր միության և Արցախի Հանրապետության կառավարության համագործակցությամբ կյանքի կոչված ծրագիրը, առաջնահերթորեն ընդգծելով տեխնոլոգիական կրթության կարևորությունը պատանիների շրջանում։ Հավատարիմ ապագայի միտված կրթական ծրագրերի արդիականացման քաղաքականության իրականացմանը պետական նախարարը Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի տնօրենի հետ քննարկել է Թումոյի ընդլայնման ծրագրերն Արցախում։ Ըստ նախնական պայմանավորվածության ընթացիկ տարում նախատեսվում է նման տուփերի բացում նաև Մարտունիում և Ասկերանում, ինչպես նաև Ստեփանակերտի Թումո կենտրոնի աշխատանքների ակտիվացում։ Արցախի առաջին Թումո տուփը բացվեց Մարտակերտում։ Ասել է, թե Հանրապետությունում մեկնարկեց Թումոյի կրթական ծրագրերի ընդլայնման գործընթացը։ Թումո տուփը փոքր, սակայն տեխնիկապես հագեցած մինի Թումո է, մի քանի կոնտեյներից կազմված։ Այն կարող է տեղադրվել ցանկացած քաղաքում կամ գյուղում և ծառայել որպես ինքնուսուցման տարածք տեղի և մոտակա բնակավայրերի պատանիների համար։ Մենք տուփերի միջոցով հասցնում ենք Թումոն փոքր համայնքներ, որպեսի պատանիներին ավելի հասանելի լինեն, որպեսի ստիպված չլինեն, օրինակ հիմա արդեն Մարտակերտից 2.5 ժամ ամեն շաբաթ երթևեք են Ստեփանակերտ, ինքնուսուցման փուլը իրենք անում են իրենց փոքր համայնքում, և եթե Մարտակերտի մասին ենք խոսում, պարտադիր չի, որ Մարտակերտ այսել են մենակ Մարտակերտցի պատանիներ, ցանկացած կողքի գյուղերից և այլ փոքր քաղաքներից, համայնքներից պատանիներ, ովքեր որ հասանելի է իրանց համար Մարտակերտի տուփը, հա, այն տրանսպորտի միջոցով կարող են գալ։
Թումոն Արցախ մուտք է գործել հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ 2015 թվականից։ Վերջին 7 տարվա ընթացքում ունեցել է շուրջ 4000 ուսանող, 300-ից ավելի դասընթաց, 100-ից ավելի աշխատարան եւ նախագիծ։ Մարտակերտի թմոյականները ծրագրի ինքնուսուցման փուլն անցնելու են տուփում, իսկ դասընթացների մասնակցելու համար արդեն ուղևորվելու են Ստեփանակերտի թմո կենտրոն, հատկացվելու է տրանսպորտ։ Դուփի մեջ մոտավորապես 320 աշակերտ շապատական կարող է գալ, շարունակապար հետևել Թումոյի ծրագրին, որ 14 ոլորտներում սկսում է սովորացնել և անշուշտ խորանալ։ Մեր 14 ոլորտները թե տեխնոլոգիաներ են և թե դիզայնի առումով ուղղություններ են, որոնք հնարավորություն տալիս են, որպեսի երեխաները ոչ միայն ծանոթանան, այլ խորանան և իրենց ապակա ծրագիրները կազմակերպեն։ Թումոյի տնօրեն Մարիլու Փափազյանը հուսով է, որ մարտակերտում բացվող թմոտուփը կավելացնի պատանիների ներգրավվածությունը և կնպաստի տեխնոլոգիաների ու դիզայնի ոլորտներում հմտանալու արդյունավետությանը։ Թումոտուփի բացմանը ներկայ է նաև Ստեփանակերտի թմոկենտրոնի շրջանավարտները և ուսանողները։ Թուփի առաջին ուսանողների հետ կիսվում են իրենց փորձառությամբ, իրականացնելով մինի նախագծեր։ Այս պահին ուսումնասիրում եք Photoshop ծրագիրը, ես սովորեցնում եմ ինչպես նկարել նկարչության դասընթացներ։ Եվ այս երեխան առաջին անգամ է փորձում իր ուժերը, դրա համար մի քիչ դժվարությամբ է ստացվում նրա մոտ, բայց հուսով եմ հետագայում ավելի լավ ամեն ինչ կստացվի։ Տեխնոլոգիական կրթության խրախուսումն Արցախի կառավարության առաջնահերթությունների թվում է։ Պետնախարար Արտակ Բեգլարյանը կարևորում է Արցախում տեխնոլոգիական կրթության տարածումը։ Արցախի նոր սերնդի համար նման տուփերն ուղղակի անհրաժեշտություն է համարում կրթության ոլորտի պատասխանատուն։ Ցանկացած կրթության փորձառական համակարգի ներդրումը իր հետ բերում է բազմաթիվ նորություններ, մանավանդ Թումոյի տարբերակով Արցախցի երիտասարդը պիտի պատրաստ լինի ամեն ինչի, պիտի տիրապետի ամեն ինչին, պիտի կարողանա կողմնորոշվել ամեն վայրում։ Սա ընդամենն առաջին քայլն է։ Թումո Հայաստան ծրագրի շրջանակում այս տարի բացվելու են տուփեր նաև Ասկերանում ու Մարտունիում։ Նպատակը ծրագիրը հասանելի դարձնել Արցախի բոլոր պատանիներին և Ստեփանակերտի թումո կենտրոնը վերածել կրթական հանգույցի։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Հետ պատերազմյան շրջանում ծանրամարտի աշխարհի և Եվրոպայի կրկնակի չեմպիոն Նազիկ Ավդալյանը մի քանի անգամ այցելել է Արցախ, արդեն մի քանի օր է, ինչ ծանրորդը կրկին Արցախում է։ Սպորտի և սպորտային պարերի միության նախագահ և Պարի և սպորտային պարերի համահայկական խորհրդի նախագահ Մարիանա Սամյանի հետ։ Հերթական մասնավոր այցի նպատակը Արցախի շրջաններում ապրող երեխաների հետ հանդիպելն ու զրուցելն է։ Շրջաններում ունեցած հանդիպումներից հետո Նազիկ Ավդալյանը և Մարիանա Մամյանը Ստեփանակերտի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնի դահլիճում հանդիպել են Շուշիից և Հադրութից տեղահանված երեխաների հետ։ Նազիկ Ավդալյանը երեխաներին պատմել է իր անցած ուղու մասին. 19 տարեկանից է սկսել զբաղվել ծանրամարտով, 4 տարի անց դարձել է աշխարհի չեմպիոն, սակայն ավտովթարի հետևանքով և առողջական լուրջ խնդիրների պատճառով որոշ ժամանակ չի զբաղվել սպորտով, բայց ժամանակ անց նորից սկսել է զբաղվել սիրելի սպորտաձևով։ Մենք մեր առաջ դրված պետք է փոքր քայլերն անենք, մենք մեզ համար հնարավորություններ ստեղծենք, երբեք չհուսահատվենք, երբեք չհանձնվենք, որովհետև երբ որ հանձնվում ես արդեն, մտածում ես, որ չես կարողանալու։ Մենակ այդ դեպքում է, որ մարդու երազանքը չի իրականանում, մենք միշտ պետք է երազենք, միշտ պետք է մտածենք մեր երազանքների համար, թե մեզանից ինչ է կախված, ու մենք մեր համար հնարավորություններ ստեղծենք մեր երազանքներին ու նպատակներին հասնելու համար։ Նազիկ Ավդալյանը երեխաների հետ անմիջական զրույցի ժամանակ կիսվել է խորհուրդներով երազանքներին հասնելու իր բանաձևը ներկայացրել, այն է անկախ ամեն ինչից մինչև վերջ պայքարել հանուն երազանքի։ Ես երազում եմ, որ մենք հզոր պետություն ունենանք։ Ես էլ իմ ոլորտում եմ ուզում տեսնեմ, ինչ կարող եմ անել, որ Արցախում, Հայաստանում իմ ձևը կարողանամ շատ լավ զարգացնել, որովհետև իմ կարծիքով սպորտն էլ այն բնագավառն է, որտեղ կարող ես քո երկրին ճանաչում բերել, ինչ որ մեկի դեմքով կարող ես քո ազգը, քո երկիրը ներկայացնել աշխարհին։
Ծանրամարտի աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոնը հուսով է, որ Արցախում կկարողանան զարգացնել ծանրամարտը։ Նազիկ Ավդալյանի երազանքներից մեկն էլ այն է, որ արցախցի մարզիկը ծանրամարտի միջազգային մրցաշարերում հայոց դրոշը ծածանի։ Երիտասարդների հետ հանդիպումներից հետո չեմպիոնն ընդգծում է հավասարակշռված էներգիայով լի ֆիզիկապես ուժեղ ծանրամարտով զբաղվելու պատրաստականությամբ, մատաղ սերունդ ունենք եւ կարող ենք միջազգային հարթակներում պատվավոր տեղեր զբաղեցնել։ Վեհանուշով Սեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Եկեղեցական տոնացույցի համաձայն փետրվարի 12-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Սարգի զորավարի, նրա մարտիրոս որդու եւ 14 զինվորների նահատակության հիշատակը։ Տոնին նվիրված միջոցառումների մեկնարկը տրվել է 3 ֆրանկոֆոնիայի կենտրոնում՝ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից։ Տոնի նախորդին նախատեսված միջոցառումների նպատակն է երիտասարդներին նախապես ծանոթացնել օրվա խորհրդին, քարոզել, մերցենալ հայկական արմատներին ու արժեքներին։ Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հանդես է եկել հետաքրքիր նախաձեռնությամբ։ Տոնին նվիրված խորհրդանշական նվերների պատրաստման միջոցով երիտասարդներին ներկայացնել Սուրբ Սարգսի տոնի խորհուրդը, նաև քարոզել նրանց, հետևել հայ առաքելական եկեղեցու տոներին ու տեր կանգնել մեր հոգևոր արժեքներին։ Միջոցառումը կազմակերպել ենք տոնի նախորյակին, որպեսզի երիտասարդները կարողանան իրենց ձեռքով պատրաստած նվերները նվիրեն իրենց սիրելիներին, իրենց ընտրյալներին, եւ կարծում եմ, որ այս միջոցառումը ավելի շատ քարոզում է մեր հայկականը, Սուրբ Սարգիսը եւ ոչ օտարահունչ տոները։ Օտարածին սովորույթներին այդ շարքում Սուրբ Վալենտինին է անդրադարձել միջոցառմանը հրավիրված հոգևորականը։ Պետք չէ տրվել կույր օտարամոլությանը, ասում է Տեր Ներսես Քահանասարյանը։ Տոնը տարբեր նպատակներով շղարշվում է կեղծ քրիստոնեական պատմությամբ, որը ոչ մի կապ չունի հայ հոգևոր իրականության հետ։ Պատմությունը, որը հորինված է որպես լեգենդ, որևէ իրական կապ չունի այդ սրբերից որևէ մեկի վարքի հետ, որը շատ ճիշտ կիրառություն է գտել բիզնես տեսանկյունից, գործարար շրջանակների կողմից, եւ մենք գիտենք, որ ամեն տարի այս օրերին պարզապես միլիոնների մարդիկ շահույթ են ստանում, եւ ըստ էության նաեւ այդպես լայնորեն գովազդում են, որպեսզի ավելի մասսայականացնեն։ Հոգևոր հովիվը երիտասարդներին ներկայացրել է Սուրբ Սարգսի տոնի խորհուրդը, այն նշվում է ոչ միայն եկեղեցական ծեսով ու աղոթքներով, այլև ժողովրդական ավանդույթներով։ Տոնին նախորդող երեկոյան երիտասարդ տղաներն ու աղջիկներն ուտում են այրի կնոջ պատրաստած աղի բլիթն այն հույսով, որ գիշերը երազում կտեսնեն իրենց ապագա կեսին։ Սխալ է, երբ աղի բլիթ ուտելու ավանդույթը դիտարկվում է որպես գուշակություն, ինչը չի ընդունվում հայ առաքելական եկեղեցու կողմից։ Որպես քրիստոնյա, մենք պետք է ճիշտ ընկալենք խորհուրդները։ Եթե այսօր որևէ երիտասարդ իրոք ուտի աղի բլիթ, եւ ասենք պատկերացնի, որ դրանով ինչ-որ հավատալիքներ ունենա դրա հետ կապված, որ իր երկրորդ կեսին պետք է տեսնի, եւ սա միանշանակ պետք է հասկանանք, որ զուտ կրոնական տեսանկյունից, հոգեոր տեսանկյունից, սա սնահավատություն է։ Մենք պետք է աղոթքին տեղ տանք, մենք պետք է Աստծո նախախնամությանը տեղ տանք։ Ընթացքում միջոցառման մասնակիցները պատրաստել են խորհրդանշական նվերներ, բացիկներ, դրանք բուն տոնին իրենց սիրելիներին ու հարազատներին նվիրելու համար։ Սուրբ Սարգսի տոնը հռչակվել է երիտասարդների օրհնության օր։ Տոնի կապակցությամբ հայ առաքելական եկեղեցիներում կատարվում է նաև երիտասարդների օրհնության կար։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։ Սուրբ Սարգսի տոնը մեծ ժողովրդականություն է վայելում, եւ դա բնական է օրվա այսպես ասած շահառուները երիտասարդներն են ցանկացած հասարակության ամենաակտիվ մասը։ Այսօր էլ նրանց ակտիվությունը պակաս չէր, ոմանք տոնական միջոցառումների կազմակերպիչների թվում էին, ավելի մեծ հատվածը այդ տոնը վայելողների։ Իմ գործընկերները արձանագրել են նրանց բոլորի համերաշխ ուրախությունը։ Ստեփանակերտի քաղաքապետարանի մշակույթի, երիտասարդության հարցերի եւ զբոսաշրջության բաժինը ավանդույթի համաձայն այս տարի եւս կազմակերպել է Սուրբ Սարգսի տոնին նվիրված միջոցառում։ Ծրագրի շրջանակում մայրաքաղաքի Սուրբ Աստվածամոր Հովանի մայր եկեղեցուց մինչև Ստեփանակերտի օղակաձև պուրակ երիտասարդներին բաժանվել են աղաբլիթներ։
բազմաթիվ տարիներ շարունակ քաղաքապետարանը, Ստեփանակերտի քաղաքապետարանը կազմակերպում է երիտասարդության օրվան, օրդնության օրվան նվիրված միջոցառումներ գեղեցիկ։ Չնայած պատերազմի հետևանքով մենք ունեցանք շատ զոհեր, շատ երիտասարդներ են զոհվել, բայց մենք պարտավոր ենք այս մեր միջոցառումներով ապրենք ու արարենք, ստեղծենք, պահպանենք մեր հայկականը, մեր ժողովրդականը։ Սուրբ Սարգսի զորավարը իր որդու Մարտիրոսի և 14 քաջ մարտիկների հետ նահատակվել է հանուն քրիստոնեական հավատքի։ Հայ առաքելական եկեղեցու կողմից զորավարը սրբերի շարքն է դասվել 5-րդ դարում։ Սուրբ Սարգսը մեզ համար արագահաս բարեխոս է։ Նա իր մարտիրոսության նահատակության վերջին պահին այսպիսի խոսքեր ասեց, ով որ աղոթքով, ուխտով, պահքով խնդրի Աստծուց նպատակներ, թող այդ նպատակները կատարվեն։ Եվ դրա համար մենք բոլորս հավաքվել ենք այստեղ, որպեսզի տոնենք Սուրբ Սարգսի զորավարի տոնը և մեր աղոթքները առաքենք առաստված Սուրբ Սարգսի բարեխոսությամբ։ Տոնն ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով, աղոթքով, այլև ժողովրդական սովորույթներով։ Տողի արվեստի դպրոցի ազգային խոհանոցի դասատու Անիա Բադասյանը միջոցառման մասնակիցներին առաջարկել է ազգային ուտեստներ։ Պատրաստել եմ աղանդ, որը անպայման պիտի լինի 7 տար մեջը, երիտասարդների բազմանալու, սերունդ տալու, ծորենը այդ գաղափարի մասը։ Սիրահարների տոնի արխի բաժանում էին։ Պատրաստել եմ այդ նույն աղացած ծորենից խաշիլ, արկանքով աղում ենք, փոխինձը վերցնում ենք խաշիլ պատրաստելի համար, իսկ փոշին վերցնում ենք հաղթրավենիք աղանդ սարքելու համար։ Վեհանուշ Հովսեփյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։ Այսպիսին էր անցնող օրը Օր լրատվականում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, բարի գիշեր։